Georgian, îmi asa mi-a dat update în ceea ce a tarvut, mi-a spus armat snem. Ureme, de la ratba canele e can, e mec mod chorsing la ratba canit intervenir tvețing. Ima acel cum am hatvat sum amboș polisi canele și peste este mec. E mec jamana când trebuie micev pasans cara suning, vor mec e to gna ca este, e bna cana pe voș mec și gna micev mec concret informația ce le seng, vor iamar spas mec. Եվ այս մի գողում արդեն ինչպես տեսնում եք ճանապարհը մենք փակել ենք, sense ցույցտամ, ամբողջությամբ փակա։ Հիմա տեսնում եմ երևի մարդ չկա, եկել ենք ուղղակի sense մի հատ բան ենք անում։ Ոչ, հիմա տեսեք ինչ է կատարվում հակառակ մայթի վրա։ Ահա հակառակ մայթը։ Հայերը վերևից գալիս են, տեսեք, բոլորը կանգնած են այնտեղ լիքը մարդիկ։ Ու հիմա տարբեր ազգի ներկայացնի, դաժե սպանիշ, այ ամենտեղից գալիս են, հիմա ասենց իջել են ներքև, նայում են այստեղ, գալիս են, հարցում ինչա կատարվում։ Երբ որ տեղեկ ասում եք իրականությունը, զարմանում են, որ ոնց կարա ներկայիս կոնգրեսմենը նման անտարբերություն ցուցաբերի, բայց դա իրականությունն է։ Սոյմա նայեք ժողովուրդ, ոչ մեկի մտքով անգամ չի անցնում տուն գնալու, ժողովուրդ, ոչ մեկի։ Ուր գնամ։ Սա ճանապարհներից մեկն Արցախի փրկության համար, սնունդ ու բժշկական պարագաներ հասցնելու Հայաստան, Հայաստանից էլ Արցախ, դեղորայք և բժշկական օգնություն և սնունդ, այդ է մեր պահանջը։ Ուրեմն այս աճուստամ նայեք, մեքենաները ընդեղ փակած են նույն ձևով, մարդիկ վերևից տեսնում եք, քայլելով իջնում են ներքև։ Հայեր ջան, եթե Լոս Անջելեսում եք գտնվում, այդ նույն քայլը դուք կարող անեք, որտեղ էս մարդիկ է լսել են լուրը ու իջնում են ներքև, նայեք։ Մարդիկ գնում են ներքև, այսօր որ վերևա գնում, գիտեք քեն գնում վերև, գնում են ջուր առնեն հետ կան, որտեղ մարդիկ ստեղ կանգնած բոլորը բան են, բղավում են։ Այսա նայեք, սա իրականությունը։ Ու եթե մենք հիմա մեր շարժումը դադար չտանք, հետևաբար մեր արդյունավետ արդյունքեր կհասնենք, որտեղ արդեն լուրերը տեղեկացնում են սրա մասին, այս ինչ-որ հիմա կատարվում է։ Ձեր ու մանուկ երեխա եկել են, դու տեսնեք երեխեքը ոնց ոգևորված են, իրանց երկրի համար, Արցախից էլ երեխա կար, ու բոլորի մոտ նույն վիճակն է, ոչ մեկ տուն չի գնում, եկել ենք այստեղ արդարության պահանջի համար։ Simon's of two stump. Nike. Here you go. Ժողովուրդ, եթե մայրը կարա իր երեխայի հետ գազ տեղ կանի, ուրեմն ամեն մեկը դեք կարա կանեք, ժողովուրդ, նայեք, ընտանիքով եկել են։ Ոչ մեկ նոն չի գնում, ժողովուրդ, բոլորը ստեղ են։ Ու այս ամեն ինչ արցախցիների համար է, արցախցիները մենք ենք, մեր հայրենիքի համար է։ Եվ ես մի հատ տաղանդավոր արցախցի փոխս կանգնած է։ Արցախցի։
Hai. Ժողովուրդ, եկեք միացեք մեզ։ Ամեն մարդ հաշիվա, եկեք միացեք։ Նա խնդրում եմ արցախցի բարբարով մի հատ արցախցիներին ասա, որ բոլորը ձեր կողքը կանգնացեք։ Լող ձեր կողքեն վնկացած ընդուխավ Ղարաբաղցեք։ Ժողովուրդ ջան, մերնեմ ձեզ, արցախցիներ ջան, մենք ձեզ սիրում ենք, մենք ձեր կողքին ենք։ Մենք ձեր կողքին ենք, մենք ձեզ մինակ թողան չգերբեք, վախիք մեջ դուխավ։ Ամբողջ սպյուրկը ստեղ կանգնածա, ձեզ սիրում են, ձեր կողքն է, ժողովուրդ ջան, մի փոքր դիմացեք, ամեն ինչ արդյունքը տալու է, դրական արդյունքա լինելու։ Լող լավ այն են։ Միացեք հայեր, արցախներ մեզ կանչում, օգնության ասեք, հայեր միացեք, միացեք հայեր, արցախներ մեզ կանչում, օգնության ասեք, դեր ճապա ունին, մի տասնիկ սասուն, կաջերի փողը մեզ է սպասում, դեր ճապա ունին, մի տասնիկ սասուն, Ժողովուրդ ջան, գլենդելը, վաղուց ես բան չէր տեսել, որ կարան ես կանայ հավաքվեն ու սենց կրիտան։